Ասում են հայրենասեր չեն դառնում, այլ ծնվում են, իսկ հայրենասիրությունը սկսվում է ընտանիքից, մանկապարտեզից ու դպրոցից։ Վերջին տարիներին հատկապես դպրոցներում հաճախ են անցկացվում միջոցառումներ, որոնք միտված են ռազմահայրենասիրական դաստիարակությանն ու կրթությանը։ Որոշ դպրոցներում ստեղծվել են ռազմագիտության կաբինետներ, համալրված ժամանակակից սարքավորումներով ու տեխնիկայով։ Անց են կացվում արիության դասեր, որտեղ ներկայացվում է հայոց պատմությունը, խոսվում բոլոր այն պատերազմների մասին, որոնք սպառնացել են հայի ինքնությանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական, մեր հայրենակից գեներալ-մայոր Մուրադ Սարգսյանն անձամբ է այցելում դպրոցներ, հանդիպում բարձր դասարանցիների հետ ու զրուցում Սյունիքի մարզի Կապանի անցած մարտական ուղու մասին, ներկայացնում հայ, մասնավորապես այն կապանցի հերոսներին, որոնց անունները աշխարհին է հայտնի։ Ոչ մի մարդ չի կարա հպարտանա, որ իրենք ունեն խորթայի միության հերոսներ, ինչքան սնաց աշխարհը։ Մենք ունենք 11 հերոս, խորթայի միության հերոս, 11 հերոս, որը երկուսը Հունան Աղետիսյանը, Սուրեն Առաքելյանը, կրծքով թնդանոթի բերան են, գնդացրի բերան են փակել։ Չկա ոչ մի տեղ։ Ընդանուր, ես գիրքը ուշադր կկարտա, ես մեր Ղափանի բոլոր դպրոցները տվել եմ, մյուս չեմ տա, Սյունիքի բոլոր դպրոցները, որ գրադարան լինի ճշմարտությունը, եւ հպարտաց է, ես հպարտանում եմ, որ Ղափանը քանի հերոս է տվել, Սիսյանը, Գորիսը, եվ այլ, պատկերացեք, եւ ստեմ վերջում գրքում գրած եմ արցախյան պատերազմի, քանի ցավոք ստի մեկ հերոս չունե արցախյան պատերազմի, բայց ունեք մարտական խաչ ստացածներ։ Նմանատիպ զրույցներն ու դասերն են, որ սերունդների մեջ ամրապնդում են սերն ու պատասխանատվությունը հայրենիքի նկատմամբ, պարտավորեցնում նրանց, որ պատվով պաշտպանեն իրենց նախնիների արյամբ ձեռքբերված հող հայրենին, համոզված է Մուրադ Սարգսյանը։ Սյունիքի միջնակարգ դպրոցի դահլիճի բեմն այսօր զբաղեցրել էին դպրոցի ամենափոքրիկները, առաջին դասարանցիները։ Նրանք արդեն տարաճանաչ ու գրաճանաչ են դարձել, պատրաստել էին գեղեցիկ ու գունավոր հանդես բոլորին իրենց տարաճանաչության լուրը հայտնելու համար։ Այբենարանի տոնը դպրոցում իսկական հանդիսության էր վերածվել, եկել էին ծնողներ, տատիկներ ու պապիկներ, հյուրեր այլ դպրոցներից, վայելելու փոքրիկ այբենարանիկների ելույթները։ Դասվար Ժանետ Մարկարյանն այս երեխաների հետ է այն պահից ի վեր, ինչ նրանք առաջին անգամ ոտք են դրել դպրոցի շեմին, նրանց սովորեցրել է գրեթե ամեն ինչ, սկսած դպրոցի նստարանին նստելու ձևից, մինչև գրել ու կարդալ։ Հեշտ չէ երեխային կտրել մանկական խաղերից ու 45 րոպե նստել սովորեցնել։ Այսօր ծնողներից շատ ուրախ էր Ժանետ Մարկարյանը, նա ի սրտե վայելեց իր չարչարանքի պտուղները։ Ծնողները ևս հիացած էին իրենց փոքրիկների գիտելիքներով, ընդամենն ամիսներ առաջ նրանք դպրոց են ճանապարել երեխաների, ովքեր տիկնիկն ու խաղալիք մեքենան հենց նոր էին փոխարինել պայուսակներով։ Բոլոր ծնողների անունից ուզում եմ շնորհակալություն հայտնել այս տարահանդես, այս քան գեղեցիկ, այս քան ուներ ներկայացնելու համար։ Այս ուսումնական տարիներ երեխաները սովորեցին մեծ նորյան այունը, ճանաչեցին հրաշք ծվերի աշխարհին։ Շնորհակալություն, այսօր մեր երեխաները դարձան մեծ նորյան այունի իրավաբերերը, և նրանք նրա շնորհիվ կգնան դեպի նրանց պայծառ ապագան, որը ամենահիմնական դրամականը ամուր հիմքերը, որը այսօր մեր ուղի մ
Դպրոցի տնորեն Լիլի Թարակելյանը շնորհավորեց փոքրիկներին տարաճանաչ դառնալու կապակցությամբ եւ մեծ հաջողություններ մաղթեց գիտելիքների ձեռքբերման երկար ճանապարհին։ Երեխաներին շնորհավորեցին բոլոր ներկաները։ Շնորհակալ եմ բոլորիս տարաճանաչ լինելու կապակցությամբ, ձեր երեխաները արդեն զինվեցին այն ձենքով, որը նրանց անհրաժեշտ է ողջ կյանքի ընթացքում՝ հաստատվելու, ամրանալու, շնորհակալ իրենց երկիրը, իրենց հայրենիքը, իրենց տունը։ Դու գիտեք, որ մեր սրով մաշտոցը մեր զինվորը է Երևանում։ Ինչո՞վ է եղել նրա ձենքը, որն է եղել։ Կարո՞ղ եք հարցրել, ինչո՞վ է նա հաղթել մեզ։ Տարերով, այո, այսօր դուք այդ զինվորների բոլորին արդեն ճանաչում եք, ունեք այն ձեռքը, որով կարող եք պայքարել, կարող եք վերաճանաչ դառնալ եւ ունենալ բազում հաջողություններ։ Շնորհավորում եմ բոլորին դիտելիքի տարաճանաչ լինելու օրվա արդիվ, շնորհավորում եմ բոլորին, դուք խելացի, լավ սովորեք, լավ մարզանաք եւ այդ բեմը ձեզ երկար սպասել 17 տարի մինչև դիտական անգամ երեցիկ ներկայացումներով եւ հանդեսներով մեծ ուրախացում։ Շնորհակալություն ընկեր Մարտարյանի, ցավում եմ բոլորը գոհերի ընկեր Մարտարյանից, եթե այդպես չէ, խնդրեմ գոհեք, մենք էլ ենք գոհի Մարտարյանից, որովհետեւ ընկեր Մարտարյանի առաջին միջոցառումն էր այս միջոցառումը, որ ընկեր Մարտարյանը կարողացավ գեղեցիկ պատվով կատարել եւ իհարկե բավականի երկար ժամանակ ունի ընկեր Մարտարյանը անցնում ձեր երեխաների հետ, մեր երեխաների հետ, եւ մենք հուսանք, որ մեր երեխաները դեռ բազմաթիվ անգամ մեզ ուրախացնեն եւ բավականին հաճելի բաներ կպարգևեն։ Ես ձեր նորանոր հաջողություններ եմ ցանկանում։ Ցանկանում եմ, որ ձեզ փոքրիկ կյանքի յուրաքանչյուր օրը կողմնակցեք, թող մեծ կյանքի յուրաքանչյուր օրը կողմնակցեք, եւ այդպես վստահաբար շարունակեք ձեր քայլերով հաստատում, ու ինքան հնարավոր է ցանկանում։ Այս երեխաներից ոմանք բժիշկ կդառնան, ոմանք մանկավարժ, շինարար կամ վարորդ։ Կարևոր է եւս մեկ բան. ինչ մասնագիտություն էլ ընտրեն, նրանք նախ պետք է սովորեն լավ մարդ դառնալ։